Հարգելի նախագահություն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մեր հանրություն, նախ ներողություն եմ խնդրում այն ամենի, որ ականատես եղաք, երբեք չէի մտածի, որ պարլամենտարիզմի մասին խոսացող մարդիկ սենց կփորձեն գցել դրա որակը։ Հիմա անդրադառնամ ՑՄԴ-ի գործարանի աշխատողներին, անդրադառնամ պարզ բանիկ։ Երբ որ Տիկին Զորաբյանը, որ Դալիճից բացակայում եմ, շատ հարգելի, ասում է, հեղափոխությունը եղել 2 տարի առաջ է վերջ, ու քաղաքացու օր է նշվում, քաղաքացու օրվա նշվելու վերաբերյալ Տիկին Զորաբյանն ասում է, որ այդ քաղաքացու զգացողությունը պետք է ամեն օր լինի, այդ մարդկանց մոտ այդ ամեն օրա լինելու, հենց ամեն օրյա գործունեությամբ լինելու։ Երբ որ ես ասում եմ սրանից մի ամիս առաջ կամ մի քիչ ավել, դեպքա տեղի ունեցել, փորձելով հնարավորինս չեմ արամասնել, ես հույս ունեի, մտածողությունը կբերի, կհանգեցնի եզրակացությունների։ Եղելա ցույց, երբ որ հայտնի կորպորացիայի կամ հոլդինգի ղեկավարը վիրավորելա մարդկանց, ներողություննա խնդրել դրա համար, գրելա, որ ինքը չի զբաղվելու արացեմենտի ամիջական կառավարմամբ, շտամպելա, ստորագրելա, գնացելա։ Հետո մի ամիս անց, երբ որ կորոնավիրուսը տեղի ունենում, այդ հավաքված մարդիկ, այդ աշխատավորները, որ այդ ցույցին եղել են, բայց այն մարդիկ, ովքեր հենց այդ հարցը բարձրացրել են, դրանց համաձայն օրենքի բոլոր տարրերին, որովհետև այդ գործանում շատ ու շատ մարդիկ են այդպիսի վատ պայմանագրերով, ահա որ շատ աշխատանք ունեք անելու, հանել են գործից։ Օգնեք ինձ հասկանալ, սա քաղաքական է, թե քաղաքական չէ։ Իմ ընկալմամբ քաղաքական է, ես է խնդիրը։ Այդ մարդիկ իրենց իրավունքը իրացնելու են, նրանց չեն լրացնելու։ Այս շատ պարզ ֆունդամենտ է։ Գնացեք, մտածեք, ինչպես է այստեղ ունենում։ Կամ երկրորդ մասով։ Ես որևէ մեկին ասեցի, անուն կապեցի, խոսացի Արարատի ցեմենտի զավոդի մասին, ամբողջ ֆրակցիայի այլուձին կամ հրետանին կրակում է։ Շողջան։ Դե, այդ եմ ասում։ Պարզա ինչ խնդիր է կարծոց։ Եկեք հստակ լինենք մեր հարցերի մեջ։